Այժմ մի հեռացեք տիկին վարդապետությամբ։ Հա։ Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք ազգային ժողովի պատգամավոր Սերյան Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու մասին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի երկրորդ միջնորդությունը, ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանին միջնորդությունը ներկայացնելու համար։ Մեծարգում Նախագահ, ես կխնդրեմ դրմփակ ռեժիմով քննարկել միջնորդությունը, որովհետև օրենքով պաշտպանվող գաղտնիքապարունակում այն միջնորդագիրը, որը ես պիտի ներկայացնեմ հիմա, և կխնդրեմ, որպեսի հանրային լսում, հանրային հարթակ տեղի չունենա այս միջնորդագրի քննարկման ընթացքում։ Շնորհակալ եմ։ Հարգելի լրագրողներ, հարգելի աշխատակազմ, ես խնդրում եմ լքեք և անվտանգության աշխատակիցներին ես… Բոլորը, ովքեր չունեն թույլտվություն… Այո, այո, ես կասեմ, տիկին վարդապետյան, ես կասեմ… Ներողություն… Այո, մենք ունենք երկու պատգամավոր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, որոնք դեռ չեն ստացել իրենց գաղտնիության թույլտվությունը, և խնդրում եմ լքեն… Շնորհակալ եմ, անվտանգության աշխատակիցներին եմ դիմում, ես խնդրում եմ ապահովել դահլիճի և օթյակի անվտանգություն, որպեսի մարդ չլինի այնտեղ, և խնդրում եմ անջատեք հեռարձակումը, պատգամավորները, որոնք որ չունեն թույլտվություն դահլիճում չեն, կարող ենք սկսել, ես խնդրում եմ ինձ տեղյակ